Ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել էին, որ Բերդի 26-ամյա մի բնակիչ 1-2 ամիս առաջ առանց համապատասխան փաստաթղթի ծաղկուտ կոչվող հանդամասում իր բենզասխոցով ատել է ծառեր։ Ապրիլի 4-ին նա հրավիրվել է բաժին, որտեղ խոստովանել է առարկն ու նշել, թե դրանք եղել են համատապալ ծառեր։ Նա հավելել է, որ հաճարենու և կաղնու մոտ 12 խորանարդ մետր փայտանյութն իր ու ազով տեղափոխել է Արմենասար կոչվող հանդամաս հետագայում վաճառելու համար։ Փայտանյութը հայտնաբերվել է ապրիլի 5-ին իրացնելով օպերատիվ տվյալ Ալները Տավուշի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման խմբի ծառայողներն այցելել են Չինչին գյուղ 62-ամյա մի տղամարդու տուն։ Բաքում տեսանելի տեղում հայտնաբերվել է սոճու 2.5 մետր երկարությամբ 42 տախտակ։ Տանտերը հայտնել է, թե երկու սոճի հատել է անցած տարի գյուղի գերեզմանատան տարածքից, սակայն ներկայացրել է փայտանյութը տեղափոխելու վերաբերյալ 2019 թվականին տրված տեղեկանք։ Ապրիլի 8-ին նույնանման տեղեկություն են ստացել Տավուշի բաժնի համայնքային ոստիկանները։ Ըստ տեղեկության Վարագավան գյուղի բնակիչ 61-ամյա մի տղամարդ Արծվաբերդի անտարտնտեսության տարածքում ապոյինի հատում է ծառեր եւ փայտանյութն իր ու ազով տեղափոխում իր բակ։ Ստուգման նպատակով ոստիկանները մեկնեցին Վարագավան։ Բակում հայտնաբերված փայտանյութի վերաբերյալ տղամարդը հայտնեց, որ առկա է շուրջ 30 խորանարդ մետր փայտ, այնինչ իրավապահներին ներկայացրել է անտարտնտեսության տրված հարկային հաշիվներ, ընդամենը 4 խորանարդ մետրի համար։ Բոլոր դեպքերով էլ նախաձեռնվել է քիրիական Անվարույթ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։